Հայաստանի Հանրապետության ճակատագիրը ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Հայաստանի Հանրապետության ճակատագիրը 1918 թվականից, 15 թվականից հետո մի փոքր փոխվեց, գնաց դեպի լավի, բայց կոմունիստներից հետո թողածը ամեն ինչ ոչնչացվեց գործակալների օգնությամբ։ Առաջի գործակալները դրանք հրեշականներն էին, որոնց տարան Մոսկվա, Բուտերկեն, Պակեցին, իբր մեկ ամիս դասալսումներից հետո Լևոնը, Վանոն, ձեր սիրած այժմ Վազգեն Մանուկյան և այլն, Աշոտ Մանուչարյան, դրանց տարան սովորեցրեցին և հետ ուղարկեցին, թե ինչպես քանդեն Հայաստանը, քանի որ ԿԳԲ-ի այդ արխիվներում աշխատում էին հիմնականում այն մարդիկ, որոնք ծառայում էին Անգլիային, ընդհանրապես Ռուսաստանի ԿԳԲ-ն ծառայում է Անգլիային, դա պետք է լավ հասկանալ։ Եվ ինչ կատարեց Լևոն Տեր-Պետրոսյանը, սկսեց քանդել, ավիրել, այն ինչ որ տեղի ունեցավ այսօր սեպտեմբերի 27-ից հետո Արցախում, դա այդքան էլ սարսափելի չէր, ինչքան սարսափելի էր, երբ որ 90-ական թվականներին քանդում ավերում էին եղածը, այն որը կարող էր այսօր պաշտպանել Հայաստանին, դա այլևս չկա։ Մի քանի տարի առաջ ես զարմացա, որ խոշոր գործարաններից մեկում, որը արտադրում էր բարձ սարքավորումներ, այնտեղ արդեն ծիպլիցա են սարքել, ջերմոց, պոմիդոր վարունգ են արտադրում, իրենց նման վարունգներ, քանի որ այլ բանի ընդունակ չեն, կամ վերևից սրաման ունեն այդպիսի բան կատարել։ Եվ ճակատագիրը հենց որոշվեց 90-ական թվականներին, եւ որ Արտասամանյան գործակալ Լևոն Տեր-Պետրոսյանի հայրը Հակոբը, որը ԿԳԲ-ի գործակալ էր, և նրա որդի Լևոնը վերցրեցին ղեկը, Հայաստանի ԿԳԲ-ին հրահանգ տրվեց նրան անձեռնմխելիություն մինչև կյանքի վերջը, և նա սկսեց ընտրել իր լակոտ լուկուտներին, որոնք պետք է կատարեին Հայաստանի ոչնչացումը։ Ահա նրա թիկնապահը միշտ նրա կողքին է, ամենավտանգավոր ազնվորությունը այստեղ սա է, և այսպես եթե դիտարկում եք, այստեղ քիչ մասն է, կամ ինչ է նշանակում այս հայոց համազգային շարժման, կարող եք բացատրել։ Այստեղ մոռացա նաև նշել մի բան, որը ՀՀՇ-ի հետ անմիջապես կապված է, ցուցադրում էին ֆիլմեր, երբ որ հայերը ցնծության մեջ են իրենց եռագույն դրոշով, այդ եռագույն դրոշը հենց խոսում է այն մասին, որ ինչպես Լևոնն է ասում, ինչպես հրեաները և անգլիացիք են ասում, 200 տարի հետո ամեն ինչ սին է, այսինքն դեռ 100 տարի առաջ կար այդ դրոշը, որը նույնպես աղավաղվել էր հայոց թագավորության դրոշները լինելու փոխարեն, դրվեց այդ կեղծ եռագույն դրոշը։ Դուք բոլորդ էլ լավ գիտեք այդ թագավորության դրոշները, այժմ չցուցադրեմ, կամ միգուցե ցանկություն ունեք, կարող եմ ցուցադրել։ Հա դիտարկեք այս երեք դրոշները, որն է ավելի վատը սրանից, ինչի՞ չէ մեզ համար ընտրվել մեզ ավելի հարազատ հայկական ակունքներից եկած դրոշը, քանի որ դա արդեն նախատեսված էր, և այս տականքին արդեն ԿԳԲ-ում հայտարարվել էր, որ որ դրոշը պետք է վերցնի, 15 թվականից հետո
դաշնակները դա կատարեցին, քանի որ դաշնակների մեջ նույնպես սրիկաները շատ էին, ինչպես Լևոնը, նույնն էլ կատարվեց այդտեղ, հենց դրոշը արդեն աղավաղվելը, դա նշանակում է, որ դու չգիտես ով ես, այսինքն քեզ արդեն ասում են, որ 100 տարի առաջ եղել է սա և դա է քո դրոշը, հետագայում կկորչի նաև ինտերնետից, հայկական արխիվներից իսկական հայկական դրոշները և դու կհասկանաս, որ դա է եղել քո սկիզբը, ինչպես ադրբեջանցիք են 100 տարի առաջ սկսվել ապրել, այնպես էլ դու ես սկսել 100 տարի առաջ ապրել այս տեղանքում. Ահա թե ինչպես է նախ փչացնում մարդկանց, հատկապես երիտասարդությանը, և որից հետո կատարվում է այն, ինչ կատարվեց այս օրերին. Ձեզ թվում է, որ դա կատարվեց, մենք հզոր էինք, մենք պատրաստ էինք, և դա կատարվեց 20 թվականին, ոչ, 90 թվականից արդեն դա պատրաստում էր այդ ամեն ինչը, նույնիսկ Սովետական Միության ժամանակ, երբ որ խոսք էր գնում, որ հայկական այդ տարածությունները տրվի հայերին, օրինակի համար Խրուշչովն էր եկել Սևանալիչ, այդտեղ Արցախի հարցն էին ուզում բարձրացնել, կամ Նախիջևանի հարցը, այդպես էլ չարեցին, Միկոյանը չարեց դա, Ժուկովն էր փորձում Եգորդ համաշխարային պատերազմի վերջում մտնել Թուրքիա, Ստալինը չթողեց, նորից անգլիական լրտեսը այն պատճառով, իսկ արդեն Լեննականից ժողովուրդը ոտքով հասել էր Ղարս, Թուրքերը արդեն փախել էին, բայց այդ դարձի հրաման տվեց Ժուկովին, Ստալինը, քանի որ եթե դա վերցնեին, դա պետք է մտներ Հայաստանի Հանրապետության մեջ, և 90-ական թվականներին, երբ որ Անգլիան նախատեսել էր փլուզել Սովետական Միությունը, ահա այս մասը նույնպես պետք է մտներ Հայաստանի կազմի մեջ. Ոչինչ պատահական չէ, ոչ մի բան այստեղ պատահականություն չկա, նույնիսկ այս պատերազմը դա պատահական չէր, Նիկոլը չտվեց, Սերժը չտվեց դրա համար, սա վաղուց արդեն տրված, նույնիսկ Հայաստանի այս պոչն է տրված, նույնիսկ ամբողջ Հայաստանը վաղուց արդեն ծրագրված է, թե որը ում է լինելու, մարդիկ համբերատար սպասում են, երբ է գալու այդ ժամը, իսկ դուք այդպես էլ չհասկացաք և չպատրաստվեցիք. Ձեզ թվում է Ալիևին ձեռք է տալիս Պուտինի և Էրդողանի ամենուր դրանց խոսակցությունը լսել կամ ենթարկվել նրանց ինչ-որ առաջարկներին, և որ Արցախը այսպես թե այնպես այս 30 տարում ոչինչ չփոխվեց, ինքը իրեն համար իր նավթ ու գազով լավ էլ ապրում էր, իրեն դա ընդհանրապես պետք էր, դա պետք է Էրդողանին, հետագայում Ալիևը լավ էլ հասկացել է, որ Ղարաբաղի հարցը լուծելուց հետո, Զանգեզուրը կտրելուց հետո, Էրդողանը լինելու է նաև Ադրբեջանի, արդեն Ադրբեջանը կմտնի Թուրքիայի կազմի մեջ և կլինի, կվերանա Ալիևը, կլինի ինչ-որ մի կառավարիչ այդտեղ, ինքը դա շատ լավ էլ հասկանում է, շատ լավ հասկանում է իր իրավիճակը, նին իրավիճակն է ինչ-որ մեր իրավիճակը, և ինչ են կատարել, և ինչ է կատարվում, եթե մենք դիտարկում ենք հասրանց, մի տեղից տեղափոխվում են մեկ այլ տեղ, հին հեշական Լևոնականները, և բոլորն էլ նույն ՀՀՇ-ն են, անունը փոխելով կամ Լևոնի անունը փոխելով դնելով Նիկոլ, դա ոչինչ չի փոխում, և եթե այդ թվականներին նայում ենք, ահա սրանք, ովքեր որ իրենցից ոչինչ չէին ներկայացնում, հենց սրանք էլ որոշեցին Հայաստանի ճակատագիրը, ահա խնդրեմ, նաև այլ տականքներ, որոնք սպիտակ վերնաշապի կամ փողկապ կապելու համար բոլորը գնացին իրենց ծախելու, և ծախված են բոլորը, Հայաստանում եթե մտածում եք, որ
այն մարդիկ, որոնք խոսում են, դրանց մեջ կա ինչ-որ մաքուր մեկը, ապա դուք սխալում եք։ Որից հետո եկավ ՀՀԿ-ն, դա ՀՀՇ-ի մասնաճյուղն է, ոչինչ այստեղ նորություն չկա, այդ մասնաճյուղը վաղուց էր մտածվել Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից, և ավելի տականք, ավելի սրիկա անձնավորություններ, խնդրեմ բոլորն էլ այստեղ կան, ոչ հայկական ծագումով մինչ օրս, և ահա խնդրեմ նաև այդտեղի կին, ՀՀԿ-ի կին պատգամավորները, բոլորը գրպողներ, բոլորը սրիկաներ, և ոչ ոք այստեղից մաքուր հայկական ոչինչ չունի։ Խնդրեմ բոլորին դիտարկեք և կտեսնեք, որ այս տականքաշքերթը հենց իրենք 20-30 տարի առաջ պատրաստեցին այդ ամենը։ Ահա այն բոլոր տականքները, որոնց մեջ նաև կան մի երկու հայեր, մնացածը կիսահայ, կիսառուս, կիսաթուրք կամ ընդհանրապես, և ոչ ոք հարց չտվեց ձեզնից, շատ կարճ եմ խոսում, ոչ ոք ձեզնից հարց չտվեց, ինչի համար Դոդի Գագոյին փակեց, Նիկոլը վերջի օրերին բաց թողեց, սկսեցին ինչ-որ մեքենաներ ներկել, այդպես էլ նրանք ոչ ոք տեղ չհասավ, բայց Դոդի Գագոյի տղան այնտեղ էր, կինը այնտեղ էր, կարող էին Արցախի հարցում օգնել, այդքան շքեղ տներ կառուցելու փոխարեն, կարող էր երկու ակաոթային պաշտպանության սարք և չեր տրվի Շուշին կամ այլ մասեր։ Դուք եթե փնտրում եք միայն Նիկոլի մեջ, ապա Նիկոլին ընդհանրապես պետք է Հանրապետության հրապարակում գլխատել, գլխատել նրա համար, քանի որ իրեն դրել էին նրա համար որպիսի տար, բայց այս ամենը ստեղծել, որ իբր պատերազմ և 15,000 հոգու և պատվազրկվել այս կարգի, ապա նրան պետք է գլխատել, բայց նաև պետք է գլխատել այս բոլորին, որոնք իրավունք չունեին Հայաստանում լինել ղեկավար անձնավորություններ. Ահա նաև դաշնակները, որոնք դրանք Սերժի մասնաճյուղն են, իսկ Սերժի ՀՀԿ-ն ՀՀՇ-ի մասնաճյուղն է, սրանք նույն աղբակույտն են, և եթե մենք գալիս ենք ելքին, ապա ելքի մի մասը արդեն վաղուց պատրաստված ՀՀԿ-ում, իսկ մի մասն էլ նրանց լակոտ լուկուտները, ծանոթ բարեկամները, որոնց բերեցին, լսրեցին։ Սասունի առողջական վիճակը լավացավ, թե նորից գտնվում է վատ իրավիճակում։ Իմիջայլոց 16 թվականին պատերազմի ժամանակ Մանվելը ինչ արեց, իրեն զորքով այնտեղ կանգնած էր, լրիվ, բայց Սասունը ոչինչ կատարեց, ինչի՞ չի Սասունին նույնպես գլխատվում, գնդակահարում, գլխատվում և այս բոլոր աղբակույտը։ Ձեզ թվում է, եթե դուք այս աղբակույտին, թե Լևոնի այդ նկարը ցուցադրեցի ՀՀԿ-ը և սրանց գլխատեք, դուք կկորցնեք ձեր էլիտային կամ կկորցնեք ինչ-որ բան, ոչինչ չեք կորցնի, ընդհակառակը կմաքրեք աղբից հայրենիքը, սրանք բոլորը աղբ են, եթե նրանք գնացել են արդեն գործարքի, թեկուզ միայն Պուտինի հետ, ապա նրանք աղբեն, իսկ այս մնացածը դրանք կողքից տաշի տվողներն են, այսինքն այստեղ, եթե ձեր լեզով խոսենք, այստեղ պարողը Լևոնը, Սերժը, Ռոբերտը, Նիկոլն էին, իսկ կողքից նվագող և պաս տվողները, ծապ տվողները, այս բոլորը, այս բոլորին վերևից ներքև ընտանյոք հանդերս պետք է գլխատել, պետք է գլխատել և գցել աղբանոց։ Ահա նաև խնդրեմ, դուք բողոքում եք Նիկոլին, որ 5,000 հոգի տարավ զոհվեցին, նորից կրկնություն չլինի, սրանից մի երկու ֆիլմ առաջ ասացի, բայց ինչի՞ չեք սրան, որ արդեն ձեր
7 տարեկանից մինչև 25-26 տարեկան ձեր երեխաներին արդեն խեղաթյուրում է։ Ինչի՞ չեք գնդակահարում կամ պատասխանատվության ենթարկում։ Եվ 2 միլիոն հայ ազգին, որ այսօր Հայաստանում է, սա իր մեկ սերսկման միջոցով այդ COVID-ի կարող է ոչնչացնել ամբողջ ազգը։ Դուք մեծ հարցերի կողքով անցնելով շրջանցում եք, սկսում եք փոքրիկ, այսինքն ինչը լավ ըմբռնում եք, սկսում եք դրա 4 կողմը կատարել ձեր ուսումնասիրությունները, ձեր վիշտը, ձեր էմոցիաները։ Ամեն մի հարցի համար էմոցիայով պետք չէ տրվել, ընդհանրապես էմոցիայով ոչ մի հարց չպետք է լուծել։ Ամեն մի հարց դա լինի պետական, տնտեսական, քաղաքական և այլ հարցեր, բոլորը պահանջում են հաշվարկներ։ Միայն ճիշտ հաշվողն է վերջում ճիշտ դուրս գալիս, քանի որ նա բոլոր ամեն ինչը տեղադրում է իր տեղում և հաշվում է։ Դրա համար փորձեք սովորել հաշվել, հաշվել, թե ինչը ինչից հետո է և ով ինչ է կատարել, ով է։ Եվ ինչեմ այս խաժամուժը այսօր ձեզ ներկայացրել, նորից կրկնություն չլինի, եթե մենք դիտարկում ենք, դուք ոչ ոք էլ ձեզնի չի հետաքրքրվել, որ սրանց բարեկամները ովքեր են, լրիվ ՀՇ-ի բարեկամները։ Եթե դուք գալիս եք արդեն այստեղ, տեսնում եք, որ այստեղ բարեկամ խնամի կապ է, իշնում ենք ավելի ներքև, ավելի շուտ տարիներ, տեսնում ենք, որ ահա սրանք աճեցրեցին և ահա խնդրեմ աճեցրած սերունները, որոնք արդեն այստեղ են, մի մասը ՀՇ-ից տեղափոխվեցին, մի մասը արդեն այստեղ նորեկներն են, իսկական ՀՀԿ-ականները, և այդպես, եթե մենք գալիս ենք իշնում ներքև, ապա տեսնում ենք, որ այստեղ ելքում դրանք նույն մարդիկն են, նույն Նիկոլը նույն մարդն է, նույն կեղտն է, ինչ որ Լևոն Տեր-Պետրոսյանը, Սերժը և այլն։ Բայց ոչ ոք ձեզնի ցարտ չեր տալիս, խառատ աշխատած, ինչ որ այն էլ, այնտեղ այդպիսի գործարան էլ չկա հզոր, Զանգեզուրում աշխատած Սերժ Նարիմանովը ինչպես կարող էր երկիր ղեկավարել, կամ անգրագետ 2 բառ իրար հետևից չկապող, որը չի կարողանում կատարել, ինչպես կարող է միլիոնատեր լինել, երբ որ հայ գիտնականները, հայ բարձր կարգի ինժեներատեխնիկական աշխատողները և այլն, նրանք թողեցին հեռացան Հայաստանից։ Միջակցությունի ցածր այս անձնավորությունները, թեկուզ եթե դուք մտածում եք, որ Նարիմանովը հայ է, կամ մյուսները, միջակցությունի ցածրը, նրանք հանրապետությունը բերեցին հենց միջակցությունի ցածր մակարդակի։ Երեք խնդրել էի ինձ ֆիլմեր ուղարկեցին, միջին ասիական բոլոր երկրներից, երկրորդ, երրորդ կարգի քաղաքներից, մայրաքաղաքներից և նաև Բաքվից։ Ինչ է տեղի ունենում։ Նույնիսկ Երևանում այս 30 տարվա մեջ հասարակ մի բան եմ ասում միայն, տրանսպորտի հարցը քաղաքական լուծված չէ։ Մարշրուտներով կզացած ժողովուրդը որքան կարող է գնալ, իսկ Թուրքմենիայում տրանսպորտի համար չեն վճարում և բարձակարգ կարգի ավտոբուսներ են աշխատում այնտեղ, նույնը Ղազախստանում, միայն վատ իրավիճակ էր Ղրղստանում, նույնը Ադրբեջանում։ Դուք ինչ եք մտածում, որ այդ պետությունները նավթ վաճառելով ապրեցին, իսկ Հայաստանը, քանի որ նավթ չուներ, ապա Հայաստանը պետք է ոչնչանար կամ այս պատերազմը կրվեր։
Եթե այդ տեսակետից նայենք, ապա Իսրայելը Հայաստանից երկու անգամ փոքր է իր տարածությունով և նա էլ չունի, ոչ նավթ ունի, ոչ գազ ունի. Իսկ եթե մենք վերցնենք մետաղները, ոսկին, արծաթը, մոլիբդեն և պղինձը և այլն, և դա հաշվենք, որքան են հանել Հայաստանից, որքան գազ և նավթ են հանել Ադրբեջանից, և երբ այդ թվերը ասեք, որ կողացել եք 200 միլիարդից ավել, ապա նրանք այլ բանկը հորինեն ձեզ խապելու համար. Իսկ 200 միլիարդով կարելի էր ոչ միայն Ադրբեջանի, այլև Թուրքիայի և Ռուսաստանի դեմ պայքարել, որը սրանք մսխել են այդ գումարները. Մի մասը այդ գումարների ծպրել են աշխարհով մեկ լեկտիություններով զբաղվելու կարդ և այլն, թանկարժեք մեքենաներ և այլն, որը ընդհանրապես ոչ կրակում է, ոչ էլ պաշտպանում հայրենիք. Մի մասը լափել են գերակրի տեսակետից, իսկ մեծ մասը մոտարապես 120-130 միլիարդ դոլար դեռ պետք է գտնվի սրանց բոլորի, եթե այդ 300-400 ընտանիքներին գնդակահարվի, դրանց մոտ այդ գումարները դեռ կա. Իսկ եթե սրանց պետք է թողնեք այս բոլոր տականքներին, թեկուս նաև այն սուտ գործարարները, որոնք սրանց գումարներն են պտտեցնում թե Ամերիկայում, թե Ռուսաստանում և Եվրոպական մի քանի երկրներում, ապա սրանք ավելի հապարկած ձևով ժողովրդին ոչնչացնելու են, երկիրը դուրը տան և փախչեն արտասահման։ Սրանք իրենց ճակատագիրը այդպես են որոշել, քանի որ իրենց տերերը իրենց այլ բան են խոստացել։ Իսկ եթե երկրի ղեկավարը ունի տեր, ապա նա չի կարող այդ ամենը լավ կատարել։ Խաղի կանոնները, հենց սա է կարևորը, և ասնենք մեր իսկական հիմնական հարցին, խաղի կանոնները։ Խաղի կանոնները որոշել է այս կինը, որը հանդիսանում է աշխարհի տերը։ Մեր տարածությունը Սովետական Միություն և Թուրքիա, Սիրիա, Իրաք և այլն, այդ մեր տարածությունները, որոնք նորից կնշեմ, սա տվել է այս երկու պետություններին, տարածություններին, ոչ թե պետություններին, և ասել է միմյանց մեջ բաժանեք, որը ում ինչքան, ինչպես համաձայնեցնելով իրենց հետ։ Այստեղ Արցախի հարցը երբ որ բարձացավ, այդ հարցը արդեն լուծված էր 90 թվականին։ Դրա համար Լևոնը չէր թողնում, որպեսզի մենք գրավեինք ոչ 7 շրջանները, ոչ վերցնեինք Գանձակը, ոչ էլ մեր Գետաշենը մնար մեզ։ Լևոնը կտրականապես դեմ էր, և հենց այդ ժամանակ էր Լևոնը ստորագրում, որ Շուշին փոխարինենք Մեղրիով։ Նիկոլն էլ պատահական չտվեց Շուշին, հիմա պետք է արդեն սկսեն որոշ ժամանակ հետո հունվարին, երևի կսկսեն, որ Շուշին ավելի կարևոր նշանակություն ունի, քան Մեղրին, Մեղրին տան Շուշին դա ընդհանրապես մեզ պետք էլ չէ, այդ կեղտոտ խաղը նույնպես այսօր պետք է խաղան։ Եվ այս կինը դնելով, օրինակի համար ինքը քաղաքապետն է, ամեն մի փողոցում դնելով այս երկու լկտի տականքներին, ազգությամբ ջհուդ, և ընդհանրապես թուրքական ոչ մի ծագում էլ չունի, այս երկուսին դնելով սրանք ինչ են կատարում, սրանք ունեն նաև իրենց թուլեքը, ձեր լեզվով եմ խոսում, որ պարզ լինի, այս չորսը սրա թուլեքն են, այս մեկը սրա թուլեն է, այստեղ ինչ են կատարում։ Սրանք իրար մեջ հարցերը որոշում են, որ անցել է այսքան տարի, և Ելցինին և Պուտինին Անգլիան ասել է, Ղազախստանը տվեցինք ձեզ, Պրիբալտիկան սոց երկրները, Կովկասը տվեցինք ձեզ, օգտագործեցիք 70 տարի, եթե մենք վերցնում ենք նաև
Բաքվի հանքերը, ապա Բաքվի հանքերը դա անգլիական հանքերն էին, նավթը եւ գազը եւ մեծ մասը Մանթաշովի եւ մի քիչ հայերի։ Եթե մենք տոկոսային հարաբերությամբ վերցնենք, նաեւ Նոբելն այդտեղ պահին 60-ը 40-ի տարբերությամբ անգլիացիք էին, 40 մենք էինք համարյա, որ դա պատկանում էր հայերին։ Բայց հայերին պետք է այստեղից քշեր, դրա համար ստեղծվեց սովետական միությունը, իսկ այսօր Ալիևը էժան գնով, ջրի գնով տալիս է նավթը, գազը, ոչ թե տալիս է, դա արդեն գաղտնի պայմանագիրը, որ վերադարձնում է Անգլիայի պայաբաժինը Անգլիային, իսկ հայերի պայաբաժինը այդտեղ անհետացավ, ինչպես նաև Հայաստանից անհետացավ ոսկին հայերի պայաբաժինը, միայն Լևոն Սերժ Մերժ այս լկտիները վերցրեցին 200 միլիարդ, երկիրը դարձավ անապատ, տվեցին իրենց տերերին իրենց պայաբաժինը և այդպիսով Հայաստանը այսօր բացարձակապես անապատի է նմանվում։ Եվ այս խաղում այս երկուսը արդեն որոշում են, անցել է այսքան տարի, սա պահանջներ ունի, քանի որ արդեն 100 տարուց ավել Ղրիմը օգտագործում է Պուտինը, բայց 18 թվականի պայմանագրով նա պետք է Ղրիմը տար նրանց, դրա փոխարեն մեր Հայաստանի այս մասը տրվեց ամբողջությամբ ռուսներին։ Եվ ինչ է այստեղ կատարվում, է ավելի սարսափելի բան, ռուսներին այժմ հետ չի վերադարձնում Կարսի նահանգը, այսպես նաև Նախիջևանը, Թուրքիան։ Թուրքիան Ռուսաստանի հետ պայմանագիր է կնքում, որ պետք է այսպես մենք միանանք իրար, միանալուց հետո խոստանում է, որպիսի ռուսական գազը, նավթը նաև այս ճանապարհով գա Ադրբեջան և այստեղով անցնի, որ հայերս այստեղ ոչ մի պայաբաժին, ոչ մի կապ չունենանք, կայզյոլի իրավիճակում այստեղ լինենք։ Հետագայում թուրքերը լցվելով այստեղ, հայերը առանց պատերազմի կվերանան այստեղից, նրանք այժմ ցանկանում են այս մասը նաև միացնել։ Եվ փողոցային այդ խաղում, որը դեռ 1920 թվականների պայմանագրերը, եթե լավ ուսումնասիրեք, այդտեղ կա, այդ ամենի մասին արդեն այնտեղ խոսվել է, որը քանի տարով որը պետք է օգտագործի, հետո ում պետք է տա, ինչ պետք է անի, դրա համար այսօր թե Ալիևը հզորացավ, վերցրեց, Ալիևը ոչ թե հզորացավ, մի քանի այդ դեկուս 10 միլիարդի զենք ուներ, Ալիևի զորքը չէր կարող առանց Էրդողանի զորքի և չէր կարող առանց նրա, որ հայերի ներսից այդ կեղտոտ քայլը չլիներ, չէր կարող ընդհանրապես մի կիլոմետր առաջ շարժվել։ Դրա համար առաջին օրերին հայերը դիմադրեցին և շուշները պահած, և Էրդողանը, և Ալիևը, և Պուտինը սպասում էին, երբ պետք է արդեն ավարտին հասցնեն, և Նիկոլը նաև շուշին դատարկել տվեց, և բոլորը ուրախ, արդեն իրենց գրպանները, իրենց գումարները դնելով, բոլորը հասկացան, որ սա խաղ էր, սա պատերազմ չէր։ Եվ այս խաղում Նիկոլի ամենամեծ սրիկայությունը կայանում է նրանում, ոչ թե այս չորսինը միասին, այլ միայն Նիկոլինը, որ պետք է պարզ ճակատով ասեր այսպես է իրավիճակը, մենք պատրաստ չենք, 20 տարի, 30 տարի լափել են, այսօր էլ համապատասխան զենք չունենք, եթե տղամարդ է, Ռուսաստանը մի կողմից է ստիպում տալ, Ադրբեջանն ու Թուրքիան էլ մյուս կողմից հարցակում են։ Բայց քանի որ նա սրանց է նույն փողոցի լակոտներից է, իսկ նրանց պապան ասել է այդպես, այդպես էլ նրանք այդ ամենը կատարեցին։ Այս խաղը, դա փողոցներում ընդհանրապես դուք կարող եք այսպիսի խաղ նկատել, օրինակի համար, եթե օրինակ Սերժը ավելի ուժեղ է, քան
Ալիևը, բայց սրանք իրար մեջ ունեն հարցեր, Պուտինը բարկ է Էրդողանին, երբ որ Ալիևը գնում է Էրդողանի մոտ մի հարցով, ասում է սպասի, Պուտին դու ինձ պարտկես, դե լավ, ուրեմն Ալիևը թող ապտակի Սերժին։ Հասկացաք, ձեր փողոցներում ինչ կատարվում է, նույնը կատարվում է այստեղ ավելի լկտի ձևով, քան կատարվում է ձեր թաղամասերում, ձեր փողոցներում, ձեր քուչեքում։ Սա է այն ամենը, ինչ կատարվում է, և այն պայմանագրերը, որոնք կան հայկական հողերի վերաբերյալ, կյանքում չմտածեք, որ հայկական հողերը կվերադարձվեն հայերին, ընդհանրապես մենք փորձում ենք այստեղից բնաջնջել, որին նպաստեցին ներսից, եթե ներսից լիներ դիմադրություն սրանց և ամբողջ այն խումբը, որտեղ ցուցադրեցի, ապա նրանք չեն կարող տանել։ Եթե ներսից կա դիմադրություն և աշխարհին ցույց ես տալիս, որ այսպես է, նրանք դա չեն անի։ Եվ դրա համար նորից թողնում են այս ամենաբարակ վիզը և այն սովետական միության քարտեզը, որը կար։ Իսկ Ղարաբաղի մասին պետք էր ընդհանրապես մոռանալ, ռուսներին ապտակելու համար վերադառնալ, թողնել Արցախը ընդհանրապես ադրբեջանցիներին և աշխարհի առաջ հարց դնել, որ տեսեք, նորից կատարվեց նույնը, նույն մարդասպանությունները, նույն սրիկայությունները, և այսպիսով մենք կորցրեցինք նաև հայկական մի տարածություն, որը դուք անվանում եք Ադրբեջան։ Իսկ եթե ադրբեջանցիք ասում են, որ մենք այստեղ բնակվել ենք, սայլ է մեր այստեղ բնակվել ենք, ապա պետք է անել այն, ինչ որ նախորդ ֆիլմում ասացի, Մարդը և Աստված այդ ֆիլմում, պետք է անել կա հայ երիտասարդ ամերիկացի, բերել նրան, խնդրեմ ադրբեջանցիքը այստեղ ապրել եք, բերեք հողը, ադրբեջանցու գենը, ստորգետնյա ջուրը, որոշենք, այստեղ ադրբեջանցիք են ապրել, թե հայերը, և աշխարհի առաջ հարց դնել, թե ինչու են մեզ փորձում, ոչխարի նման նրանք շատանալով փորձում են մեզ ոչնչացնել մեր իսկական տարածություններից։ Եվ քանի որ հզոր չես, չես կարող ոչ մի բան անել։ Եվ այսօր ես գիտեմ, ձեզ համար հարց է այն, թե ինչ անել։ Ես ընդհանրապես կողմ եմ միակ ճշմարտությանը։ Քայլային ոչինչ դա ոչինչի չի բերում։ Կամ պետք է մաքուր էջից սկսեք, կամ կեղտոտ էջը փորձեք մաքրել, դա չի ստացվում։ Եթե սրանք այս կեղտերը մնալու են Հայաստանում և նորից իրենց մուտիլև կեքով սկսեն հայ ազգին նորից ոչխարի տեղ տնել, ապա իզուր է ձեր բոլոր ջանքերը։ Մինչև սրանց բոլորին վերևից ներքև չկլխատեք, գոնե այս պատերազմից հետո ավելի ցածր սրիկաների կարող էիք գլխատել և գլուխը դնել մի փողոցի վրա, որ բոլորը տեսնեին, որ իրենց էլ է դա սպասում։ Բայց հայը այսօր գտնվում է ավելի տկար իրավիճակում, քան երբևէ եղել է նույնիսկ 1915 թվականին, քանի որ 1915 թվականին Մանթաշովը և այլ հարուստ հայեր օգնում էին հայերին և սովորում էին հայերը, բացի դա նաև կային նաև ռազմական գործում հմուտ մասնագետներ, և որոնց նաև տրվում էր համապատասխան զենք հայ հարուստները գնում էին։ Իսկ այսօր ձեր իմացած հայ հարուստները արտասահմանի, դրանք բոլորը սրանց խամբաջիկներն են, և նրանք ընդհանրապես ձեզ փող չեն տալու, որ նույնիսկ Զանգեզուրը պաշտպանեք, Կարապետյան, այն հայերի միության նախագահը
Մոսկվայի այդ մի անգրագետ տականքը թեկուս այլ երկրներից ոչ ոք չի տալու ձեզ, քանի որ դրանք այս բոլորի փողերն են, լվացկատներն են, ինչպես նաև Դոդի Գագոն։ Դա պատահական չէ, որ լկտի Նիկոլը իբր բռնել է Դոդի Գագոյին, և ժողովրդը Դոդի Գագոյին կասեր, դե հանի միլիարդները զենք գնի, որ պաշտպանենք Արցախ։ Հա, թե ինչպես է այս ամենը կատարում։ Եվ այդտեղ այս երկու տականքը, Սերժիկը և Ռոբիկը, գնում են Արցախ ինչ անելու։ 25 միլիարդից ավել երևի քեշ փող սրամուտ լինի, մի 15 միլիարդ սրամուտ։ Երկուսով չկարողացաք, մի 3 միլիարդ անեիք, կոնե հակաօդային պաշտպանության հարցերով զբաղվեիք և պատերազմը տանուլ չտրվեց, քանի որ պատերազմը արդեն Լևոն Տեր-Պետրոսյանը 90-ական թվականներին ստորագրել էր, որ եթե Արցախն էլ վերցնենք, Արցախը ընդհանրապես լրիվ հանձնվելու է Ադրբեջանին, որը կատարվեց այսօր, և Արցախը մինչ օրս չունի կարգավիճակ։ Եթե Արցախը չունի կարգավիճակ, նույնիսկ Հայաստանը չի ճանաչել, և չել ճանաչելու, ապա Արցախը լինելու է Ադրբեջանի անբաժանելի մաս։ Դա ձեզ հուշելու կարգով ասեմ։ Եվ դուք լավ բան մեկ սպասի սրանցից, իսկ թե աշխարին, թե նույնիսկ աշխարի տիրոջը, թե այս երկու լկտիներին, մինչև սրանք այս նրանց ծառաները դուրս չգան այստեղից, և նորմալ հայ չլինի այդտեղ ղեկավարները, չեն կարող իրեն ձայնը բարձրացնել, և դրա համար այսօր Նիկոլի ասած բերում են հին սովետական միության Հայաստանի կարգավիճակին, որ ասում են այս գյուղը դատարկվեց, այստեղ սա, այնտեղ նա, այստեղ սա, դրանք բոլորը Ադրբեջանի սովետական միության քարտեզով գյուղերն են, թեկուս Զոդի հանքերի մի մասը դրանք նույնպես նրանց տարածություններն են։ Հիմա էլ կասեն 50 միլիարդի չկար, այդ պատճառով կտանք սա, եթե 50 միլիարդ չկա, Զոդի հանքերը կերել եք, բայց ով է կերել, ով պետք է տա դրա փոխարեն։ Եվ հարցնում են, թե ինչ անենք։ Պատասխանեմ, գալը եկել է մտել ցերեկով ձեր հողամասը, ջարդել, փշրել բոլոր ոչխարներին, կերել է ամբողջ եղածը, կիսական թողել քոտունը, և այսօր ձեր հարցն է, ինչ անել։ Երբ որ գայլը կենթանի է, դուք հարց ունեք տալու ինձ, թե ինչ անել։ Նախ գայլին սատկացրեք, հետո նոր ասեք ինչ անենք, իսկ ինչ անելը դա շատ հեշտ բան է, դրանից հետո ինչ անել։ Իսկ եթե դուք թողել եք աղպակույտը և այսօր ասում եք ինչ անել, դա արդեն ծիծաղելի, ինչ պետք է անել, սրանց ղեկավարության տակ ձեզ թվում է դուք կարողանալու եք ինչ-որ բան ստեղծել, պաշտպանական և այլն, ոչ, սրանք գնում են վաբանկ, սրանք իրենց փայաբաժինը տարել են, աշխարում փոխվել է իրադրությունը, որը վաղուց սա մտածել էր, և ձեզ բոլոր ֆիլմերում միայն նշվել է, գլխատել սրանց, գլխատել և գլխատել, բայց ոչինչ էլ չէ կարել, նույնիսկ սրանց են ամենափոքր հավաքարարի հարցը չեք լուծել, և ինչ եք ցանկանում անել։ Դուք ունեք մի սեյֆ, և այդ սեյֆից, սեյֆին դուք հեռվից նայում եք, և սրանք այդ սեյֆը ամեն օր մտնող գումարը վերցնում տանում է, և տանը ոչ հացի փող կա, ոչ զենքի փող կա, ոչ ինչի գումար չկա, և դուք հարցնում եք ինչ անել։ Լավ, արտասահմանի հայերը մոտ 1 միլիարդ այս անգամ էլ օգնեցի, ինչ արեցիք դուք,
դուք զենքը ձերքներիդ վերադարձակ և սրանց վերևից ներքև սկսեցիք կոտորել, չէ որ նրանք ձեզնից դրանից էին վախենում։ Եվ ինչու չեք բարձրացնում այն հարցը հայ զինվորներին, որ հայ զինվորներն են կրակել 127 հոգու։ Միայն զովասների հիշատակի օրը գնալով այնտեղ ողբալ կամ կռիվ անել իրար հետ դաչ, իմիջալյոց ասաց այդ գեղեցիկ ազնիվ և հայրենասեր տղաները նրանք այլևս չեն վերադառնալու, և դրանց մեղքը այդ ապրող 10 միլիոն հայերից վզին է։ Գիտեք ինչի, քանի որ ժամանակին ոչ Լևոնի ձեռքն եք կդրել, ոչ Ռոբի, ոչ Սերժի, ոչ էլ Տականք Նիկոլի, և այսօր նորից գնում եք այդ կեղտոտ խաղերին, և այսօր նորից դիտարկում ենք և տեսնում, որ հազարավոր մարդիկ են հավաքված հրապարակում Ռոբերտի կողմնակիցները։ Ո՞վ է Ռոբերտ, մի անգրագետ սրիկայի մեկն էլ նա է, ինչ է իրենից ներկայացնում, ոչինչ, ինչ էր իրենից ներկայացնում Լևոնը, պարտվեն խմող Լևոնը, այս բուտկից այն բուտկին վազելով, սրան նրան նախանձելով, բամբասող Լևոնը և իրեն այդ Վազգեն Մանուկյան և այլն, Վանոն և այլն, պարտվեն խմողներ չէին, մեկ Սարոշկով եկած Ռոբերտն ու Սերժիկը, որոնք նույնիսկ հայերեն խոսալ չգիտեին, դրանք չէին, թե ինչ-որ մի այնպիսի կարծություն էին ստացել, որ Հայաստանը պետք է ծաղկեցնեին։ Ձեր ընտրածն է, աղպակույտ եք ընտրել և աղպն էլ ստացակ։ Ոչ ոք էստեղ մեղավոր չէ։ Կարելի է պրկել ամեն ինչ, բայց ձեր որ աղպը տանդ մեջ, ասում ես, ինչպես ներկեմ տանս պատերը, և որ ներկես նորից այդ աղպը չի թողնելու, որ այդ ներկը մնա պատերին, ինչն ես փորձում անել։ Եվ որ դու ունես ամենից քիչը 300 ընտանիք սրիկաներ, ազգադավներ, ոչ հայեր, կեղտոտ փչացած օտարին ծառայողներ, ինչ ես փորձում անել այդ երկրում, և որոնց ձեռքին է ղեկը, և որոնք հայ ոստիկաններին աննասոնի տեղ դրած քշում են այս կողմից այն կողմ, այն կողմից այն կողմ, նրանք որ փախան, այդ ոստիկանները 200 դոլարանոց, ինչ են անելու ընտանիքներով, փախչելու են արտասահման, ոնց որ մի քանի ոստիկան և արտասահմանի հայերը հարձակվել էին ծեծելու, լաց էին եղել խնդրել, մնացածտել եք լաց լինելու, արդեն լաց լինելու ժամանակ չէ, բոլորդ հաշվետվության եք ենթարկվել, նույնիսկ սրանք, ձեզ թվում է այս կինը կամ նրա տղան կամ նրա թոռը թողնելու են, որ սրանք 200 միլիարդը մսխած Հայաստանի հանքերից, տնեն գրպանները և փախչեն արտասահման, հենց այնտեղ են նրանց տկլորելու, և դրա համար սրանք չհասկացան, որ այդ գումարները, ժողովուրդը և իրեն գործարաններ, դրանք դառնան գործարաններ, ֆաբրիկաներ, զենք դառնա, որը սա չի կարող արդեն վերցնել և հայրենիքը պաշտպանել, դարձել են գումար, որից Սերժը միայն Չարզի այդ իպեր բարեգործական օֆշորային տվել է 4 միլիարդ գումար աշխատելու, Չարզը սրան 104 միլիոն դոլար արդեն տվել է իպեր օգուտներն է, և մի քանի ժամանակ հետո կասի ռադդ քաշի փակվել են այդ հիմնարկները, ինչ է անելու, այդ 4 միլիարդը կորավ, նույնը Ռուսաստանի այդ հայերը, որոնք Լևոնի, Ռոբերտի կամ Սերժի գումարներն են պտտեսնում, Ռուսաստանը օթերը փակեց, ինչ են անելու նրանք, նույնիսկ նույնպես սրիկ, այս սրիկաները աղքատացան, Հայաստանից կողացածը անում են, դրսում տնում, բացում են այսպիսի բաներ, իսկ Հայաստանում միայն բանկերը բացում Ռոբերտ Քոչարյանը, որ եղածն էլ սրբի տանի մինչև վերջին կրոշ,
Ահա այս ունեք, ուրիշ ոչինչ չունեք։ Եվ ձեզ թվում է, որ սրանց այրունը կապույտ է, դուք այնպես վախենում եք, եթե վերցնեք սրանցից մեկին գողանակ, տանեք կտեսնեք, որ ոտքերների տակ կսկսեն այնպես աղաչել, բաղատել, ոչ ոք չի ասի սրանցից, գլուխը բարձրացնելով, խնդրեմ կրակի։ Գումար են ձեզ առաջարկելու, որ բաց թողնեք։ Եվ միգուցե մի մասը դել բաց թողնեք, ոչ թե կրակեք սրանց ճակատից։ Սա է ճշմարտությունը, սա ձեր քաղաքի գողականն է, իսկ սրանք երկու քուչեքի գողականը, Ռուսաստան, Թուրքիա այդ ընթացքում գտնվող երկու փողոցների խուլիգաններն են սրանք, իսկ սրանք տարբեր շենքերի խուլիգաններ են, սրանք բոլորը խուլիգաններ են, դուք մեկ կարծի, որ այստեղ նորմալ բարեկիրթ կամ բարոյական մարդ, և դրա համար էլ քարտեզը պետք է լիներ այսպիսի։ Սա պատահական քարտեզ չէ, կնոջ գլուխ պարակ վզով, հենց 20 թվականին, 22 թվականին արդեն մեր վրա ծիծաղել է աշխարը, որ ինչու է հայկական քարտեզը կնոջ գլուխ պարակ վզով։ Մորթեցին քիչ էր նաև քարտեզը այսպիսին։ Երբ որ սա միացել էր, մի քիչ փոխվել էր այդ քարտեզը, նորից նմանվեց նույն քարտեզին։ Եվ ձեզ թվում է, Հայաստանում չէին կարող արտադրել այս մի սրիկա, իբր Էրդողանին է Ամերիկայի տեխնոլոգիան տված, նույնիսկ սարքերը բոլորը Ամերիկայից գալով, այնտեղ միայն երկու շուրուբ են ձգում, չէր կարող Հայաստանը այսպիսի ինչ-որ մի բան արտադրել, կարող էր, դա էլ չարեցին։ Եվ այսօր միակ հարցը, որին ես ընդհանրապես կանցնեմ, այն հերոսներն են, որոնք գիտեմ մոտ 10,000 հերոսներ կան, որոնք ոտքը կորցրած, ձեռքը կորցրած և ինվալիդներ են, որոնք չեն կարող նույնիսկ շարժում կատարել։ Ինչ եմ առաջարկում նրանց։ Սրանք ծրագրեր են ինժեներական, ինչի բայրակտաղը ցուցադրեցի, ցուցադրեցի նրա համար, որպեսի տեսնեք, որ այդտեղ դժվար ոչինչ չկա։ Սրանք այն ծրագրերն են, որոնցով աշխարը կան, նաև մի քանիսը, որոնք պետք չեն, շատ թույլ են սրանցից, և կան մի քանիսը, որոնք օգտագործում են այլ նպատակներով, ձեզ պետք չեն դրանք։ Հիմնականում այս սրանք են այն ծրագրերը, որոնցով ինժիներները կարող եք սկսած ամենափոքր բոլտից, մինչև ամենափոքր տիրիստերը, տրանզիստերը և այլն տեղադրել նման սարքավորումների մեջ, հաշվարկով մինչև միկրոնի ճշտությամբ և ունենալով սարքեր, այս ծրագրերը նույնպես ունեն ծրագրավորված հաստոսների հետ կապ, շատ արագ ձևով կարող եք ստանալ նաև ոչ միայն ինքնաթիռ, այլև հայի խելքին համապատասխան տարբեր սարքեր, որոնցով կարող եք նորից ահ ու սարսափ ստեղծել ոչ միայն Ադրբեջանի համար։ Այստեղ դասավորդ սիստեմը ցուցադրում է իր Կատյանը։ Սա բարձր որակի ծրագիր է, այժմ սա պետք էլ չէ ուսումնասիրեք։ Նույնը Սիմենսը NX-ն է ցուցադրում, որը նույնպես շատ բարձր կարգի ծրագիր է։ Դասավորդ սիստեմը ցուցադրում է SolidWorks-ը, որը արդեն սովորող ինժիներների և եթե մեկից մինչև 5-ը հաշվենք, ապա 4 ստացող ինժիներների համար սա ամենալավ սիստեմն է աշխարհի տարբեր երկրներում, և ամենաարագը արագ գործողը սրանցից ինքն է։ Այս վերևում սրանք 5 գնահատական ստացողների համար է այստեղ, և սրանցով ձեզ պետք էլ չի, որ օրինակի համար այսպիսի ինչ-որ ինքնաթիռ ձեզ լրիվ բավական է, և ավելի և այլ սարքեր ստանալու համար SolidWorks-ը, Solid Edge-ը և Autodesk-ի Inventor-ը։ Այստեղ հերթականությամբ եմ նշել, ամենից սրանք, քանի որ պետք են, այստեղ ամենից
Լավ է, ես բոլորին էլ տիրապետում եմ, ստեղ ամենից լավը սա սոլիդ վորքսն, որը ավելի արագ է, բոլոր գործողությունները մեկ տեղ են, կարող եք մի սիստեմից ասնել մյուսի, եթե կատարում եք մետաղական ինչ-որ բան, որից հետո բարակ մետաղներով ծռելով, որից հետո օրինակի համար կցենք շվելեր, արմատուր և այլն, դրանցով եք գործողություն կատարում, ինչ ցանկանում եք, որից հետո էլեկտրական մասեր մտցնում, այս ծրագիրը շատ ավելի կոմպակտ և ավելի օգտակար է։ Սա ունի մոտարապես սրան մոտեցում, մոտեցրել են, բայց ունի նաև շատ թերություններ, որը մինչ այժմ չեն կարողացել հասցնել այդ մակարդակի, քանի որ SolidWorks-ը հին ծրագիր է սանոր, չեն կարողացել դեռ հասցնել այդ իրավիճակի։ NX-ը ընդհանրապես ես չսիրեցի, Կատյան ավելի բարձր, քան NX-ը, բայց NX-ը սխալների տեսակետից ինչ-որ արգելափակումներ ունի, և ավելի կարելի ասել դասական, NX-ը և Inventor-ը դրանք դասական ծրագրեր են, որ այսքանը պետք է կատարես, այսքանից հետո սա ստանաս, բայց ով ունի մտքի թռիչք, օրինակի համար, այս երեքը մտքի թռիչքի համար ավելի լավ են կամ ունի հմտություն, ավելի արագ ձևով կարող է այդ ամենը գծագրել, պատրաստել և այլն։ Ավելին չխոսեմ, չներկայացնեմ ավելին, եթե ցանկանում եք, նաև մեր տղաներից կարող են գալ և Հայաստանում սովորեցնել, եթե Հայաստանում էլ այդ երիտասարդները չեն մնալու, նրանք կարող են լավ ընտանիքներ կազմել, շատ բարձր աշխատավարձներ նույնիսկ արտասահմանում ստանալ, քանի որ նրանք արդեն ֆիզիկական գործի չեն կարող լինել, ապա առանց ինժիներ լինելու նույնպես կարող եք սրանք սովորել և ինժիներություն այդ ընթացքում նաև տղաները սովորեցնեն, ես էլ մեկ-մեկ կգանք սովորեցնեմ այդ ամենը, և կարող եք այս ծրագրերը սովորել, օգտագործել և ձեր կյանքը բարելավել, իսկ այն, որ թեկուզ հերոսները վնասվածքներ են ստացել, նրանց օգնել, հասկանալի է, որ նույնիսկ հերոսի համար դա ցանկալի չէ, և մարդը կործրել է միայն վերջավորության ինչ-որ մաս, դա չի նշանակում, որ մարդը կատարյալ չէ, մարդը նորից կատարյալ կարող է աշխատել, և ավելի բարձր գործեր կարող է կատարել, քան բոլոր վերջավորություններ ունեցող մարդիկ։ Դրա համար խորհուրդ եմ տալիս հայ զինվորներին, ովքեր վնասվածքներ ունեն, չվհատվել և չտրամադրվել, միայն որ օգնություններ ստանան, դա փչացնում է մարդուն, ավել լավ է սովորեք և ձեր գիտելիքները, ձեր հմտությունները ոչ միայն ռազմական գործում եղեք արծիվներ, նաև եղեք այն գործում, որ ստեղծեք այնպիսի սարքեր, որ ձեզնից հետո եկողները կարողանան ավելի վստահ պատերազմում կանգնել արծիվի նման իրոք։ Մենք պատրաստ ենք ձեզ օգնելու սրանով, և կարծում եմ սա ավելի ճիշտ օգնություն է այդ մեր հայրենակից երիտասարդներին, այդ գեղեցիկ արծիվ տղաներին, քան այն, ինչ որ հայերը փորձում են կատարել այս կամ։